Շուրջ 6-ամսյա դասընթացներ, մտորումներ, քննարկումներ ու գլխում ծնված կանաչ գաղափարներն արդեն պատրաստ են կյանքի կոչվել։ Յուքոմը եւ Impact Hub Երևանը հայտարարում են ամիսներ առաջ մեկնարկած Յուքոմ Fellowship ինկուբացիոն ծրագրի հաջող ավարտի մասին։ Մի տրանսֆորմացիոն ծրագիր, որ կոչված է հզորացնելու Հայաստանի կանաչ նորարարների նոր սերնդին։ Նորարար լուծումներ առաջարկող մեկը մեկից հետաքրքիր ծրագրեր, բայց մինչ կընտրվեր լավագույնը, մասնակից ստարտափները ժյուրիին ներկայացրեցին իրենց արդեն ձևավորված նախագծերը։ Գագաթը ցանկացած անկյան տակ հավաքում է արևի ճառագայթները։ Սոլաթապ Արմենիան, օրինակ, Հայաստանի շուկա է բերել ցերեկային լուսավորության կայուն համակարգեր, որոնց շնորհիվ ցանկացած մեծ տարածք հնարավոր է լուսավորել արևի բնական լույսով առանց ավանդական լուսատուների։ Smart Pod-ը ոռոգման համակարգերի համար մշակել է ESP32-ի վրա հիմնված խելացի կարգավորիչ, որ հողի խոնավությունը վերահսկի թե տնային բույսերի դեպքում, թե հետագայում արդեն ջերմոցներում ու այգեգործական տարածքներում։ Դե իսկ Lambo թիմը ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհում առկա ոչխարաբուծության խնդիրն է ուզում լուծել։ Ոչխարների բարդ ծննդաբերությունը գլխաքանակ է պակասեցնում, իսկ Lambo համակարգչային համակարգը լուծում է ոչխարաբուծական ֆերմաներում աշխատուժի պակասի խնդիրը, կենդանիների պահվածքը վերլուծելով եւ ֆերմերներին դժվար ծնունդների մասին ծանուցելով։ Ինքը կամերայից լայվ հեռարձակում ուղարկում է մեր ամպային սերվեր, որտեղ արհեստական բանականության այդ computer vision մոդելը հասկանում է կոնկրետ կենդանիների դիրքերը, իրար համադրելով հասկանում է, երբ է ծննդաբերությունը սկսվում, որովհետև կենդանիները ծննդաբերության ժամանակ անհանգիստ են լինում, ու թայմեր է պահում ամեն կենդանու համար, եթե անցնում է 40 րոպեն, ասենց հայտնաբերում է, եթե անցնում է 40 րոպեն, ծանուցում է ուղարկում ֆերմերին։ Ժյուրիի ձայների մեծամասնությունը բաժին հասավ ուսապարկում հանգիստ տեղավորվող այս փոքր սարքին։ Flowtrick-ը տուրբինային գեներատոր է ճամբարականների ու արշավականների համար, որ վայրի բնության մեջ էլեկտրաէներգիայի բացակայության դեպքում USB փոքր սարքերը առանց լիցքավորման չմնան։ Ապահովում է հուսալի եւ անվճար էներգիան գետերի, առուների ջրի հոսքից, ծովի օվկիանոսի ալիքների տատանումներից, քամուց։ Flowtrick-ը մինչև 15 վատ էներգիա է գեներացնում։ Անի, հանգեցեք։ Հաղթող Flowtrick թիմը ստացավ 500 000 դրամ մրցանակ, որը նրանց հնարավորություն կտա ընդլայնել իրենց գործունեությունը։ Նախագծի հեղինակն ասում է, կարևորն այն է, որ իր գաղափարին հավատացել են։ Երբ որ նոր գաղափար ունես ու առաջի անգամ պետք է ներկայացնես մարդկանց կամ, չգիտեմ, ընտանիքի անդամներին եւ այլն, շատ կարեւոր է, որ ճիշտ միջավայրում լինես ու առաջի մարդիկ, որ ում պատմելու ես, նրանք իսկապես հասկանան, թե ինչ է քո գաղափարը ու գնահատեն։ Գործնական առումով բոլորն են հաղթող։ Յուքոմ Fellowship ծրագիրը կանաչ ստարտափներին հնարավորություն է տվել զարգացնել իրենց գաղափարները, նախատիպեր մշակել ու դուրս գալ շուկա։ Հենց այսպես է Յուքոմը որպես պատասխանատու կանաչ ընկերություն տեսնում իր ազդեցությունը վաղվա մաքուր ու կանաչ ապագայի վրա։ Մենք հավատում ենք, որ վաղվա օրը պետք է ավելի մաքուր լինի կանաչ տեսանկյունից ու դրա համար էլ մենք փորձում ենք ինչ-որ ծրագրեր իրականացնել, քաջալերել որոշ մարդկանց, հատկապես սկսնակ երիտասարդներին, իրենց ստարտափներով, որ իրենց մտքի գաղափարը կոչեն կյանքի, որտեղ այդ գաղափարի շնորհիվ մենք կկարողանանք այն էկոհամակարգը, որ ուզում ենք տեսնենք, այն կանաչը, որ ուզում ենք զգանք, այն մաքուր միջավայրը խրախուսենք այսպիսի ծրագրերով իրականություն դառնա։ Impact Hub-ը լինելով արդեն 10 տարի այս էկոհամակարգում, աշխատելով ստարտափների հետ, շատ նկատել ենք ինչքան շատ ավելի արդյունավետ է, երբ հենց տեղական ընկերությունները իրենք կանգնում են մեր հետ ստարտափների կողքին եւ կարողանում են իրենց ամբողջ էկոհամակարգը հասանելի դարձնել եւ նաեւ ցույց տալ, որ կազմակերպությունը ինքը պատրաստակամ է, հա, ներդնել նոր գաղափարների զարգացմանը, որովհետեւ մենք բոլորս շահում ենք մեր նույն երկրի, հա, մեր էկոհամակարգի զարգացումից։ Յուքոմը եւ Impact Hub Երևանը շարունակում են հավատարիմ մնալ Հայաստանի ձեռնարկատիրական էկոհամակարգին աջակցելուն, խթանելով կայուն նորարարությունը եւ դրական փոփոխությունները։